Ես կարծում եմ, որ իհարկե սա մեսիջ է ուղղված իշխանություններին։ Կրեմլը փորձում է ցույց տալ, որ այդ մարդը, այսպես ասենք, իրենց մարդն է։ Այսինքն, եւ դրանով փորձում է հասկացնել, որ եթե դուք գործողություններ եք որոշակի իրականացնում եկեղեցու ղեկավարության նկատմամբ, նշանակում է մեր մարդկանց նկատմամբ եք գործողություն իրականացնում եւ վերջին հաշվով ստացվում է, որ մեր նկատմամբ եք գործողություններ իրականացնում, հա։ Այսինքն, Կրեմլը փորձում է այսպես որոշակի սիգնալներ, հա, մեսիջներ ուղարկել Հայաստանի իշխանություններին, այդպես անուղղակի բնականաբար ձևով, որովհետև ուղղակիորեն նման բաները անհնարին է, հա, ասելը, ներկայացնելը, եւ այստեղ ուղղակի կարող ենք հետեւյալը ասել, որ իհարկե, ես կարծում եմ, որ նման ժեստերը, նման մեսիջները հակառակ էֆեկտ են թողնում եւ ավելի են ամրապնդում Հայաստանի հասարակության մի զգալի հատվածի մոտ ամրացված, ամրապնդված այն գաղափարը, որ եկեղեցու ղեկավարության կարկառուն մի շարք ներկայացուցիչներ ուղղակիորեն կապված են Կրեմլի հետ։